Երկիր Ծիրանի խմբակցության կողմից անվստահության արժանացած Երևանի ավագանու երկու անդամներ Մնացական Պարաքշիևն ու Հայկ Պետրոսյանը առայժմ մանդատները վայր դնելու հարցին չեն անդրադառնում։ Պետրոսյանի խոսքով Պարաքշիևի հետ քննարկել են ստեղծված իրավիճակը։ Վերջնական որոշման մասին կհայտարարեն մի քանի օրից։ Մենք ուրբաթ օրը մամլո ասուլիս ենք տալու եւ մանրամասն կխոսենք մեր հետագա քայլերի մասին։ Այն, որ մենք պատրաստվում ենք Երևանի ծրագիրը շարունակել իրագործել, դա միանշանակ է, ուղղակի ավելի կառուցողական ճանապարհով։ Այսինքն ձեր խոսքերից հենց ենթադրվում է, որ վայր չեք դնելու, եթե պատրաստվում եք երևանցու, ի շահ ծառայել երևանցուն։ Իմ խոսքերից հետևում է, որ ուրբաթ օրը հետագա քայլերի մասին մենք ավելի մանրամասն կխոսենք։ Երեկ երեկոյան Երևանի ավագանու Երկիր Ծիրանի խմբակցության ղեկավար Զարուհի Փոստանջյանը խմբակցության քարտուղարի եւ ավագանու մեկ այլ կին անդամի հետ նիստ է անցկացրել, անվստահություն հայտնել երկու տղամարդ անդամներին եւ վերջիններիս առաջարկել վայր դնել մանդատները։ Պետրոսյանի խոսքով իրենց համար անակնկալ էր այս հայտարարությունը։ Պատճառը կարծում է ավագանու նիստերին առանց էմոցիաների մասնակցելն է եղել։ Իմ կարծիքով պատճառը այն է, որ մենք ուզում ենք սառնասրտորեն մոտենալ խնդիրներին եւ փորձել լուծում տալ։ Իմ կարծիքով իրանք ավելի կողմնակից են, ավելի էմոցիոնալ սարքել պայքարը եւ նիստերի ընթացքում այդպիսով գրավել կարևոր հարցերի շուրջ իրենց դիրքորոշումը։ Զարուհի Փոստանջյանն առայժմ չի մեկնաբանում կատարվածը։ Ընդդիմադիր գործիչը հայտարարում է, որ առավել մանրամասն կխոսի մի քանի օրից։ Երեկ տարածած հաղորդագրության մեջ նորաստեղծ ընդդիմադիր ուժը նշում է, որ ավագանու երկու անդամները դավաճանել են կուսակցության գաղափարախոսությանը, ծրագրերին ու սկզբունքներին, ինչպես նաև երևանցու գերակա շահը ստորադասել են իրենց անձնական շահին։ Մենք միշտ եւ քարոզարշավի ժամանակ եւ ընդհանրապես ասել ենք, որ մեր համար, եթե դուք ուշադրություն դարձնեք, եղել է գերագույն շահ, դա երևանցու խնդիրներ։ Մենք նույնիսկ չենք ասել Երևանի խնդիրները, շեշտադրումը դրվել է երևանցու խնդիրների մասին եւ դա շարունակելու է հենց այդպես։ Ես որևէ խնդիր չունեմ լուծելու։ Ես չեմ կարող, ինձ շատ դժվար է մեկնաբանել, թե ինչն է պատճառը եղել, որ այդպիսի սուր քննադատություն ա տեղի ունեցել, մանավանդ երբ ամբողջ իմ քաղաքական կարիերայի ընթացքում ես աշխատել եմ լինել պրոֆեսիոնալ եւ այդ պրոֆեսիոնալ հարաբերություններից դուրս չգալ։ Երկիր Ծիրանի խմբակցությունը, հիշեցնենք, Երևանի ավագանիում ունի 5 մանդատ։